Етаром CBC FM Нордсиной Туаркумна Хусапаумота Нигар Джамалиев Сабина Байрам. Հունիսի 26-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ընդունել է Իտալիայի պաշտպանության նախարար Գիտո Կրոզետոյի գլխավորած պատվիրակությանը։ Երկրի ղեկավարի պաշտոնական գայքի փոխանցմամբ պատվիրակության կազմում է նաև Իտալիայի արտաքին գործերի և միջազգային համագործակցության փոխնախարար Էդմոնդո Ցիրիելին։ Այսօր լրանում է Ադրբեջանի զինված ուժերի ստեղծման 106 համիակը։ Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության 1918 թվականի հունիսի 26-ի որոշմամբ ստեղծվեց առաջին զորամասը, առանձին կորպուսը։ 71 տարի անց պետական անկախության վերականգնումից հետո 1991 թվականի սեպտեմբերի 5-ին ստեղծվեց Ադրբեջանի Պաշտպանության նախարարությունը։ Նախարար նշանակվեց գեներալ-լեյտենանտ Վալի Բարշատլան։ Համազգային առաջնորդ Հեյդար Ալիևի 1998 թվականի մայիսի 22-ի հրամանագրով հունիսի 26-ը նշվում է որպես Ադրբեջանի զինված ուժերի օր։ Բանակաշինության ոլորտում մեծ առաջնորդ ռազմավարական քաղաքականություն հաջողությամբ իրականացնող նախագահ Իլհամ Ալիևի հրամանագրերով և կարգադրություններով հաջողությամբ իրականացվում է ժամանակակից ռազմաարդյունաբերական համալիրի ստեղծման և զինված ուժերի համար կադրերի պատրաստման բարելավման գործընթացը։ Ադրբեջանի պատմության մեջ, որի անցյալը հարուստ է հաղթանակներով, զինված ուժերի ստեղծման օրը արդեն 4-րդ տարին նշվում է մեծ հաղթանակով։ Այսօր ադրբեջանական բանակը զինված ուժերի գերագույն հրամանատար նախագահ Իլհամ Ալիևի հատուկ ուշադրության և հոգատարության արդյունքում դարձել է հզոր բանակ և ընդգրկվել է աշխարհի 50 ուժեղագույն բանակների վարկանիշային ցանկում։ Հունիսի 26-ի զինված ուժերի օրվակապակցությամբ մայրաքաղաքի կենտրոնական փողոցներով և պողատաններով զինվորական նվագախմբերի ուղեկցությամբ անցկացվել է զինվորականների երթերը։ Մեկնարկից առաջ հնչել է Ադրբեջանի Հանրապետության օրհներգը։ 5 երթուղիներով կազմակերպված զինվորական երթերը շարունակվել են մինչև ժամը 12-ը։ Բացի այդ, զինված ուժերի օրվակապակցությամբ զինվորական երթեր են կազմակերպել նաև Սումգայիթի Ձովափնյա բուլվարի տարածքում, Գյանջա, Շուշա քաղաքներում և Բարդայի շրջանի կենտրոնական փողոցներում և Բողադաններում։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը և առաջին փոխնախագահ Մեհրիբան Ալիևան Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի օրվակապակցությամբ սոցիալական ցանցերում կիսվել են հրապարակմամբ։ Հրապարակման մեջ ասվում է. «Շնորհավորում ենք մեր բոլոր զինծառայողներին և վետերաններին, թող Ալլահը ողորմի հայրենիքի համար զոհված մեր նահատակներին, թող Ալլահը միշտ պահապան լինի մեր հայրենի Ադրբեջանին»։ Հունիսի 26-ին Հեյդար Ալիևի անվան միջազգային օդանավակայանում Ադրբեջանի նախագահ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևին է ներկայացվել Իտալիայի Հանրապետության Լեոնարդո ընկերության արտադրության J-27 Սպարտան տիպի ռազմատրանսպորտային ինքնաթիռը։ Միջոցառմանը մասնակցել են Իտալիայի պաշտպանության նախարար Գիդո Կրոզետոն, Իտալիայի արտաքին գործերի և միջազգային համագործակցության փոխնախարար Էդմոնդո Չիրիելին և Լեոնարդո ընկերության նախագահ Ստեֆանո Պենտեկորվոն։ Մենք ուսումնասիրում ենք թե Ադրբեջանի թե պատրիազմի ընթացքում ձեռք բերված փորձը, թե սխալ հաշվարկները։ Մենք ուսումնասիրում ենք նաև օգտագործված զենքերը, որոնցից որն մեզ ավելի շատ օգուտ բերել և որը լավ չի գործել մարտերում։ Բնականաբար եզրակացություններ են կարել ու փոխարինել դրանք։ Այս մասին Ազերթաջին և Ազթևեին տված հարցազրույցում հայտարել է Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը։ Այս ամբողջ վերլուծությունը ցույց տվեց, որ պատրիազմի ընթացքում ձեռք բերված փորձը կիրառելուց հետո հակահաբեկչական գործողության ընթացքում հակառակորդը կար ժամանակում ճախճախվեց։ Աշխարհն այս հակաբեկչական գործողությունը համարում է յուրօրինակ օպերացիա և մարդիկ հետաքրքրություն են ցուցաբերում դրա նկատմամբ։ Ուրախալի է, որ հաղթանակած գերագույն գլխավոր հրամանատարի ղեկավարությամբ ադրբեջանական բանակի գործողությունները այսօր մանրակրկիտ ուսումնասիրվում են ողջ աշխարհում, հավելել է նախարարը։ Շնորհավոր Ադրբեջանի հզոր զինված ուժերի ստեղծման 106 ամյակը, որ հերոսաբար և անծուրած ծարայեց մեր ադրբեջանցի թուրք եղբայրների խաղաղության ու անվտանգությանը։ Այս արտահայտությունները տեղ են գտել Թուրքիայի ազգային պաշտպանության նախարարության հունիսի 26-ի Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի օրվակապակցությամբ տարածած շնորհավորական ուղերձում։ Նախարարության սոցանցերի X պաշտոնական հաշվում ընդգծվել է, որ մենք շարունակելու ենք լինել մենք բռունցք և մեկ սիրտ Ադրբեջանի զինված ուժերի հետ։ Տնտեսության նախարար Միքայել Ջաբարովը հանդիպել է Ասիական զարգացման բանկի նախագահ Մասացուգու Ասակավայի հետ, ով իր առաջին այս նկատառել Ադրբեջան։ Այս մասին նախարարը կիսվել է X-ում։ Հանդիպմանը քննարկվել են Ասիական զարգացման բանկ Ադրբեջան հարաբերությունները, քարեք ծրագրի շրջանակներում համագործակցությունը և հետագա անելիքները։
Դուկլաս Էթիկ, CBC FM լուրերի թողարկում է հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշորոնը թերակղզում կդիտվի հիմնականում առանձնատեղումների եղանակ, սակայն առավոտյան և երեկոյան ժամերին առանձին վայրերում սպասվում է անձրև որոշ հատվածներում ինտենսիվ, առավոտից սպասվում է հյուսիսային մթության կամուրջ գնացում, օդի ջերմաշտյանը գիշերը կկազմի 21-26, ցերեկը 26-29 աստիճան տաքություն, ադրբեջանի շրջաններում սպասվում է հիմնականում առանձնատեղումների եղանակ, սակայն առավոտյան հյուսիսային և արևմտյան մթության շրջաններում ժամանակ առ ժամանակ կդիտվի անձրև տեղ-տեղ ինտենսիվ, առանձին շրջաններում սպասվում է ուժեղ քամի, օդի ջերմաշտյանը գիշերը կկազմի 20-25, ցերեկը 26-31 աստիճան, դեռներում գիշերը 13, ցերեկը 13-16 աստիճան տաքություն, Շուշա, Խոջալու, Խոջավենդ, Խանքենիում սպասվում է 20-27, Աղդամ, Ֆիզուլիում 26-27, Ջեբրայիլ, Զանգիլան, Գուբատլիում 26-28, Իսլաչին և Քելբաջարում 15-16 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM